Հայաստանում չլինելով անգլերենում աշխատելով, գործելով դիվանագիտության ասպարեզում, բնականաբար կատվության այսօրվա միջոցներով հասու է հայաստանյան իրականությանը, սակայն ռեալ կյանքի որոշակի շերտերի, խորությունների, վիճակների գուցե թե ցանկություն ուներ և ճիշտ է իմանալ իմոտով։ Բնականաբար այս հանդիպումները նաև իր մոտեցումները պարզելու, ներկայացնելու հնարավորություն է ստեղծում։ Այսօր մենք մի բան պիտի փաստենք։ Հայաստանում իշխանական տարբեր թևերի, հասարակություն իշխանություն, այդ կտրվածներով մեզ անհրաժեշտ է իրար հասկանալ, հասկացողություն, համաձայնություն, այս առումով մենք պարտադրված ենք տարածաշրջանային ամեն օր փոփոխվող վտանգավոր զարգացումների ընթացքում լինել ներքուստին, հասկանալ, ընկալել ինչ վտանգներ իսկապես կան, մարտահրավերներ կան, և մենք լինելով պատերազմական իրավիճակի պետություն, մեզ շռայլությունը պիտի